3 կաշառ կստանալու մեղադրանքով ձերբակալվել է Հայաստանի քաղաքաշինության կոմիտեի նախագահ Վահագն Վերմիշյանը եւ ուզում եմ ասել, որ սա մի կողմից տխուր, վիրավորական, բայց մյուս կողմից ուրախ իրադարձություն է, տխուր է, որովհետեւ Հայաստանի Հանրապետության դրոշի ներքո եւ զինանշանի ներքո եւ Հայաստանի Հանրապետության ժողովրդի անունից գործող պաշտոնյան կարող է ձեռքը երկարել կեղտոտ գործարքի համար, վիրավորական է, որ Հայաստանի Հանրապետության դրոշի եւ զինանշանի ներքո գործող պաշտոնյան կարող է օրինակ վարչապետի կողմից շնորհվող վաստակավոր շինարարի կոչում ստանալու հարցում աջակցելու համար վերցնել $5,000 կաշառք եւ վարչապետի միջնորդություն ներկայացնել այդ անձին վաստակավոր շինարարի կոչում շնորհելու վերաբերյալ, եւ սա անձնական վիրավորանք է իմ հասցեին, եւ սա վիրավորանք է Հայաստանի Հանրապետության ժողովրդի հասցեին, եւ սա վիրավորանք է 2018 թվականի Հայաստանում տեղի ունեցած ոչ բռնի թավշա ժողովրդական հեղափոխության արժեքների հասցեին, եւ ես չգիտեմ, թե ինչպես կհնչի իմ հայտարարությունը, բայց ես կարծում եմ, որ նման վիրավորանք հասցրած անձը, անձինք պետք է ենթարկվեն խստագույն պատասխանատվության։ Ուրախ իրադարձություն է այն առումով, որ եթե Հայաստանի Հանրապետությունում կար որևէ մեկը, որ կասկածում է կոռուպցիան արմատախին անելու մեր կամքին և վճռականությանը, հույս ունեմ, որ այդ մարդիկ հասկացան, որ ամեն ինչ շատ ավելի լուրջ է, քան նրանք կարող են պատկերացնել։ Եվ եթե կան այս հարցում կոնկրետ իմ վճռականությանը կասկածող մարդիկ, ես խոստանում եմ, որ մենք այդ մարդկանց հետևից անպայմանորեն և անխուսափելիորեն գնալու ենք։ Այս գիշեր Բավրայի Մաքսատանը բացահայտվել է մաքսանենգության խոշոր դեպք, որում ներգրավված են մաքսային ծառայության մի շարք աշխատողներ։ Այսինքն, այդ մարդիկ ապրանքներ են ներկրել կամ աջակցել են ներկրելու ապրանքներ առանց որևէ մաքսային ձևակերպման, այսինքն մեքենաները եկել ուղակի անցել են մաքսային սահմանով։ Այստեղ իմ ռեակցիան նորից նույնն է։ Ես զարմանում եմ այդ մարդկանց և նրանց տրամաբանության վրա, որտեվ տպավորություն է, թե այդ մարդիկ Հայաստանի Հանրապետությունում հեռուստացույց չեն դիտում, սոցիալական ցանցերին չեն հետևում, լուրերին ընդհանրապես չեն հետևում։ Եթե որևէ մեկին թվում է, թե մենք այստեղ հրապարակային տեսախցիկների առաջ մի բան խոսում ենք, իսկ աշխատասենյակներում անում ենք բոլորովին ուրիշ բան, այդ մարդիկ ուղղակի չարաչար սխալվում են, և ուզում եմ կրկնել, որ մենք անխուսափելիորեն կոռուպցիան արմատախիլ ենք անելու Հայաստանի Հանրապետությունից, և մեր այս կամքին թող որևէ մեկը չկասկածի, բոլոր նրանք, ովքեր կկասկածեն, կարծում եմ, կճաշակեն այդ կասկածների ամենադառը պատողները։